Լրատվական ռադիոն ներկայացնում է քաղաքական համակարգ արմատական ռեֆորմները պիտի ենթարկվի քաղաքական Հայաստանի գոյություն ունեցող դա առաջին հերթին հնարավոր է սիրելի հեղինե այն պարագայում երբ նոր սահմանադրությունը կմշակվի երկիրը պարլամենտական է դասական պարլամենտարիզմի մոդել կվերցվի եւ կշարժվենք առաջ բայց դա ժամանակ է պահանջում Եվ նկատելի է, որ ռևանշիզմը Հայաստանի իշխանության երկրորդին պարտադրում է իրադրային քաղաքականություն, սիտուացիոն քաղաքականություն, հակագրոհը շատ զոր է, բամբասանքն ուժեղ է, իշխանության մեջ է թերությունները շատ են, որ մեզ բոլորն օգտագործվում է եւ այստեղ ստրատեգիական հեռանկարային լուծումներ չեն ստացվում, այլ օրվա մեջ խնդիրը լուծել, այսպես աշխատող էլ ու օրավարձով աշխատող կա, չէ՞, դուք գիտեք Մեր քաղաքացին գիտի արդյոք, որ սահմանադրական դատարանի միջև թոշակառու անդամը շատ ավելի գումարային իմաստով թոշակ է ստանում, քան հավանաբար մեր այն փառաբանց գեներալը, որը բան է, պետության պաշտպանություն է կազմակերպում։ Մի 4-5 ակադեմիկոսի թոշակ աշխատավարձ ստան, այսա կաշարք է, սա կաշարք է, որ Սերժ Սարգսյանը կաշառում էր երբ աշխատավարձի բանով եւ սրանք ինչ են արել, ամբողջ կյանքը տեսեք, 3 հանրապետ 30 տարի, թխել են բոլոր թղթերը, որոնք պետք է եղել, որ ասեն, գիտեք, ինչ կա, օրենք օրինական է եւ վերջ։ Երկրորդ օղակն ասեմ, որ Հայաստանում ճգնաժամի կերտման ուրեմն աղբյուրներից մեկն է։ Ժամանակին կար այսպես քաղաքացիական ծառայության խորհուրդ, որը թվում էր, որ կադրեր է պատրաստում պետական ապարատ համարարելու համար, դա շատ լավ բան է, քաղաքացիական կառավարման խնդիր ունի ամեն պետություն, բայց այն օղակներ, որտեղ սինթեզ էր արվում, հարազատներն ասում են սերտիֆիկատ ստանում, 10-15-ի մեջ, և հետո 10-15-ի մեջից նշանակվում են, ու պետք է նշանակեին, այսինքն, տեսեք ինչ է լինում, մենք ըստ էության այս խնդիրն ունենք, թվացել է, թե մենք չինովնիկներ արդադրելու, և նաև ուրիշ համալսարաններ, ամբյոններ կան։ Թվում է, թե կառավարչական ապարատը համալրվում է գրագետ բանիմաց կադրերով, բայց հեղափոխությունն ապացուցեց, որ դա այդպես չի, հետևաբես քաղաք ծառայությունը պիտի վերակառուցվի, որտեղ մենք շատ մեծ խնդիր ունենք պետական ապարատ ստեղծելուն։ Կարդնեք, ասեմ, կարող է ասել եմ, թե չէ, բայց հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։